Ինչպես բազմից ենք ներկայացրել, քաղաքի Ազատության փողոցի վրա իրականացվում են նոր պուրակի շինարարական աշխատանքներ։ Այստեղ տեղադրվել են բետոնե պատխողովակներ կոյուղաջրերի հեռացման համար ու կառուցվում է պատներ սողանքից խուսափելու նպատակով։ Առաջին փուլի աշխատանքները 10 օրից կեզրափակվեն։ Մանրամասները ներկայացրեց ենթակառուցվածքների ու շինարարության հարցերով ծառայության պետան։ Ուրեմն մեր նոր պարքի շինարարության աշխատանքներն են սկսվել, կադարող աշխատանքները կիրականացնել անհատ ձեռներից Ռազմիկ Ղումաշյանը, ուրեմն նախատեսված էր սկզնականում իրականացնել ջրահեռացման խողովակների աշխատանքը, որովհետև հետագայում այդ տարածքի վրա պետք է իրականացնել նոր պարքի բարեկարգման աշխատանքներ, այսինքն շարունակություն էլի։ Առաջի էտապի աշխատանքներ, այսինքն խողովակների տեղադրման և պատնեշի կառուցման, որպեսզի հետագայում այդ լեցած խողը ջուրը չքշետանի, արդեն համարյա թե հասցվել են ավարտին։ Մոտավորապես երևի մնացել է 10 օրվա աշխատանքներ։